դուք կանգնած եք լինելու ձեր հիմնական պատվիրատու Իլհամ Ալիևի պատվերով Սահմանադրությունը փոխելու։ Այս եք, դուք թուրքի պատվեր կատարող եք, դուք թուրքի պատվերով թաքուն սահմանադրություն եք մշակել, դուք նախագիծ եք մշակել ու թաքուն եք պահում ժողովրդից, ինչի մի պարզ պատճառով, որովհետև դուք սահմանադրության մեջ արտացոլել եք բոլոր այդ պահանջները, ինչը հնչեցրել է Ալիևը։ Դուք ուրացել եք Հայաստանի անկախության հռչակագիրը, դուք ուրանում եք Մասիս սարը, դուք ուրանում եք Եռագույնը, դուք ուրանում եք Արցախը, դուք ուրանում եք Ցեղասպանությունը, և որպես կանոն նման ուրացող իշխանությունները անխուսափելիորեն գնում են պատմության ասպարեզ։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Կենտրոնական հանձնաժողովը այսօր քարտահերթ նիստ է հրավիրել։ Քարտահերթ նիստի օրակարգի նախագծում մեկ հարց է՝ Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի 2026 թվականի հունիսի 7-ի հերթական ընտրությունների արդյունքների ամփոփում։ Նախագծի հետ կապված հարցեր կան, հարգելի գործընկերներ։ Չկան, ելույթներ, դիտորդներ չկան։ Այդ դեպքում, հարգելի գործընկերներ, նախագիծը, օրակարգի նախագիծը ներկայացնում եմ քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի նախագիծը հաստատելու։ Կողմ 7, օրակարգի նախագիծը հաստատված է և ըստ էության ընտրությունների արդյունքների ամփոփման գործընթացում առաջի քայլը, որ մենք պիտի անենք, պիտի հաստատենք Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի ընտրությունների 07 հունիս 2025 թվականի արձանագրությունը Ազգային Ժողովի ընտրությունների քվեարկության արդյունքների մասին։ Ես ուղղակի մի կհրապարակեմ արձանագրությունը, որից հետո մենք կանցնենք արձանագրության վավերացման գործընթացին։